Եվ այսպես մարտի 8-յան վլոգը սկսում ենք նվերով։ Գիշերը 12-ից 49 րոպե, այսինքն արդեն օրը փոխվել է և մարտի 8-ն է։ Սկսում ենք նվերից։ Գրիկի կողմից։ Կյանքը, հասկացա, կոսմետիչկա էի ուզում։ Պետք էր շատ։ Ինչ սիրուն ա, համ գույնը, համ մատերիալ։ Գնամ քնեմ, որ մի քանի ժամից պետք է արթնանամ ու գնամ համալիր։ Եվ այսպես օրս սկսում եմ այս ժամին, բայց ինչևէ, փորձեմ արթնանալ։ Մարտի 8, մարտի 8։ Դե դուք հասկացաք։ Ամեն օր պետք է սա արվի։ Պատրաստվում ենք։ Վերցնում եմ ամենակարևոր բաները, որոնք ինձ պետք են գալու շպարվելուց այնտեղ, և իհարկե տեղափոխում ենք նոր կոսմետիչկայի մեջ։ Անցանք առաջ։ Տեղավորում ենք զարդերը, կոշիկները, մի րոպե։ Բեմական շորերս պատրաստ են, քանի որ չեմ ուզում հետս օծանելիքը վերցնել։ Թեոն գնում ա պրաբաբուշկայի մոտ, դե ես էլ համալիր։ Եվ այսպես ամենապարտաճանաչները հասել են տեղ։ Ուղիղ ժամը 3-ին, իմիջիայլոց։ 3:01, արի Ես ճիշտ։ 3-ին։ Մնաց դուք լինեք պարտաճանաչ։ Цитаты великих. Да, очень приятно. Եկավ սիրելի երգչի սկաս։ Երաժիշտ է։ Օպերա, սոզի։ Անուշ։ Գնացինք։ Պետք է նկարել այսօր։ Այո, վլոգ եմ նկարում հենց հիմա։ Նկարել ես առավոտից։ Հա։ Շնորհակալություն երաժշտախմբին։ Լարային գործիքներ, շնորհակալություն։ Թողային Գնում ենք after party։ Yeah! Ուժ չկա էլի վրեքներս։ Մարտի 8 նշենք, ե։ Վերջապես տուն։ Չգիտեմ, բան չունեմ ասելու։ Ընտիրագույն էր ամեն ինչ։